Ռուս-ուկրաինական ռազմադաշտից ակտիվ մարտական գործողությունների վերաբերյալ այս պահին տեղեկություններ չկան։ Մամուլը գրում է, որ կողմերը ռուս-ուկրաինական բանակցություններին ընդառաջ փորձում են հարաբերական կայունություն պահպանել մարտադաշտում։ Ուկրաինայի գլխավոր շտաբը պնդում է, որ ուկրաինական ուժերը հետ են մղել ռուսական զորքի բոլոր գրոհները Կիևի ուղությամբ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչը հայտնում է, որ Կիևում գտնվող խաղաղ բնակիչները առանց խոչընդոտների կարող են լքել մայրաքաղաքը Կիև Վասիլկով մայրուղով։ Руководство Украины и власти города, объявив комендантский час, Украинայի իշխանությունը Կիևի բնակչությանը հորդորում է մնալ քաղաքում եւ ենթարկվել պարետային ժամին։ Դա եւս մեկ անգամ ապացուցում է, որ ուկրաինական ռեժիմը բնակիչներին օգտագործում է որպես կենթանի վահան ազգայնականների համար, որոնք ռազմական տեխնիկա են տեղակայել մայրաքաղաքում։ Ռուսական կողմի տեղեկացմամբ իրենք են վերահսկում Բերդյանսկ էներգոդար քաղաքները, Զապորոժիայի ատոմակայանի շրջակայքը, Ուկրաինայի ամբողջ օթային տարածքը։ Ռուսական ավիացիան завоевала господство в воздухе над всей территорией Украины։ Ռուսական ավիացիան վերահսկում է Ուկրաինայի ամբողջ օթային տարածքը։ Ռուսական զինված ուժերը Ուկրաինայի 1114 ռազմական օբյեկտ է խոցել։ Կապի 31 կենտրոնակայան է խոցվել, ոչնչացվել է 314 տանկ եւ այլ ռազմական զրահամեքենա, 57 ռեակտիվ համակարգեր, 274 հատուկ ռազմական տեխնիկա։ Ուկրաինական լրատվամիջոցները կադրեր են հրապարակել Զապորոժիայի հրթիռակոծվող օդակայանից, պնդում են, որ ռուսները հարվածել են սմերչով կամ տոչկա ու հրթիռային համալիրներով։ Դոնեցկի ինքնաարչակ հանրապետության ազգային միլիցիայի ուժերը ևս 19 կիլոմետր խորացել են Ուկրաինայի տարածքում գրաբել Նովոայդար գյուղը։ Դոնեցկում չեղարկվել է ընդհանուր մոբիլիզացիան, ուկրաինական կողմի հրետակոծության հետևանքով արկնընկել է Չելյուսկինցիների անվան հանքի օդափոխության համակարգի մեջ, 72 հանքափորները դուրս են եկել հանքից։ Վերջին մեկ օրում Դոնեցկում 3 խաղաղ բնակիչ է զոհվել, 6-ը վիրավորվել։ Ինչպես հայտնել ենք, նախորդին Վլադիմիր Պուտինը հրամայել էր մարտական հերթապահության իրականացման հատուկ ռեժիմի բերել զսպող ուժերը, այսինքն միջուկային զենքը։ Արևմուտքը սա համարել է իրեն ուղված միջուկային սպառնալիք և պատմական որոշում կայացրել։ Եվրամիությունը պատմության մեջ առաջին անգամ որոշել է զինել պատերազմող պետության։ Նախատեսվում է 450 միլիոն եվրոյի զենք մատակարարել Ուկրաինա։ Լիլիթ Սարգսյան, Անիխան Դիլյան, Հայլուր։